Ալկոպչն հետար իլի։ Շատ հստակ ամեն ինչ, ստեղ բնապահպանները գոյություն չունեն, դա Ադրբեջանի իշխանությունների կողմից ուղիղ կազմակերպված սադրանք է, ախուված նաև սխաղապաների գործունեության դեմ, ինչպես նաև հերթական քայլերն է Արցախը հայաթափելու, էթնիկ զտման ենթարկելու և իրենց հրեշավոր ծրագրերը կյանքի կոչելու համար։ Ինչ որևէ կերպ ու որևէ պարագայում սա պետք է չտանք, իսկ Հայաստանի Հանրապետության այսպես կոչված իշխանությունները պարտավոր են քայլեր ձեռնարկեն, հրաժարվեն իրենց թուրքահպտակ քաղաքականությունից և Հայաստանի Հանրապետությունը պետք է ստանձնի Արցախի անվտանգության և Արցախի ժողովրդի իրավունքների ինքնորոշման իրավունքի իրացման հանձնարարություն։ Այս ամեն ինչի որ եկե հասել ենք այս իրավիճակում, դա նաև այսօրվա Հայաստանի իշխանության ռեկը զավկած խմբակի անմիջական գործունեության արդյունքն է, որ երկիրը բերեց հասցրեց այս վիճակը։ Պարոն Սաղաթանյան, օրինակ ազգային ժողովի փոխնախագահ գրառման վեր հանդես եկել քիչ առաջ, նշելով որոշ նոեմբերի 9-ի հայտարարության, ոչ Լեռնային Ղարաբաղը եւ ոչ էլ Հայաստանը Լաչինի միջանցքում որևէ գործառույթ չունեն, այսպիսով հրաժարվում են, հա, իրենք որևէ քայլ անելուց, հետեւաբար ով պետք է պահի այս 120 հազար մեր հայրենիքը։ Քիչ առաջ հենց դա է ասում, որ առաջարկ մասին 2 տարի խոսում ենք, Հայաստանի Հանրապետությունը շատ հստակ պետք է հայտարարի, որ ինքը Արցախի Հանրապետության և Արցախա հայության անվտանգության երաշխավոր։ Ամբողջ խնդիրը նա է, որ Հայաստանի Հանրապետությունը այս դրանից է հրաժարվում։ Եվ այն իրենց բոլոր հայտարարությունները, քայլերը, գործողությունները, որ անցած տարի այս օրերի Հայաստան-Արցախ միջխորհրդանական ինստիտուտների ինչի որևէ պաշտոնյա չի գնում Արցախ, ամեն ինչ չկրկնում, բերեցին, հասցրեցին սրան, հիմա իրենք ինչ են ասում, որ դա ռուս խաղապաների պատասխանատվության գոտի է և ամեն ինչ պետք են իրեն։ Իհարկե ռուս խաղապաները, նաև մեր զորակցին ենք հայտնում իրենց, պետք է ամբողջությամբ իրականացնեն իրենց առաքելությունը, բայց Հայաստանի Հանրապետությունը չի կարող իր ձեռքերը լվել, ասա ամբողջ խնդիրը։ Փայլեր եք ակնկալում պարոն Սաղաթելյան Հայաստանի Հանրապետության իշխանություններին եւս ձեզ, ինչու հենց այս պահին Ադրբեջան որոշեց գնալ սրման։ Տեսեք, ես այս իշխանությունների սկորքի մեջ շատ ակնկալիքներ չունեմ, որովհետեւ իմ գնահատական ներգնահատական այս իշխանությունը շատ հստակ է, բայց քանի որ դժբախտաբար դեռ իրենք են ներկայացնում Հայաստանի Հանրապետությունը, պատահական շատ հստակ փայլեր եւ գործողություններ անան, սկսած բոլոր պետական ինստիտուտների կողմից շատ հստակ և հասարակական հայտարարություններից, վերջացած կոնկրետ քայլերից ու գործողություններից։ Ինչի է Ադրբեջանը հիմա անում, Ադրբեջանը դա 2 տարի շարունակ անում։ Ամեն մի զիջում սա պետք է հասկանան, վերելու են նոր զիջման, նոր կորուսների և վերջնականապես Արցախի կորուստի։ Այսօր հայտարարում իրավունքի ինստիտուտը, տեսնի ոնց են իր քույրերին և եղբայրները ենթարկում ըստ էության աղետի։ Հավոր շտաբի նախկին Մովսես Հակոբյանը հայտարարել էր, որ սա նոյեմբերի հաստատի կետերից մեկն է ստեղծության ու դրա շարունակությունն է, ինչ որ է նոյեմբերինից հետո 2020 թվականի, սա դա, ես ասած, սա սերիաների շարունակություն։ Ես եմ պիսում այդ գնահատականը և նոյեմբերի հայտարարության մեջ նման պարբերություն չկա, այսինքն շատ հստակ միջանցք կա, միջանցքի կարգավիճակ կա, և այդ կարգավիճակը ու միջանցքի
համապատասխան 2.5 կիլոմետրի հեռավորությունն է խախտված։ Այս ամեն ինչը եղել է շատ հստակ մեր երկրի անգործունեության, իշխանությունների անգործունեության հետևանք։ Եթե հասնենք ստեղ, բայց ամենակարևորը ոչինչ կորած չի, ոչինչ ավարտված չի, ստեղծած իրավիճակից դուրս գալու հնարավորություն կա, եթե Հայաստանի Հանրապետություն ունենար հայկական իշխանություններ, Հայաստանի Հանրապետության ու հաջորդի շահերը սպասարկող իշխանություն, մենք այս իրավիճակին չենք հասնում։ Մեր դժբախտությունը առաջ գալիս է ստեղից, իսկ երկրորդը շտամին օգտվելով սրանց անգործունեությունից եւ իրենց քաղաքականությունը սպասարկելու գործելաոճից, հետևողականորեն իրականացնում է ծրագիրը։ Պետք է կարողանանք, ասել եմ, շարունակում կնդել դիմադրություն ցույց տան, խառնենք բոլորի քաղաքարտերը, դրա ուժը մեր ժողովուրդն է, հայ մարդն է։ Շատ հստակ միջազգային համայնության արժեք ձևակերպենք մեր պահանջները, երկու ճակատով պետք է կռիվենք։ Մնացածը տակ տեղերից շարունակել ստատուսներ գրել, վարկաբեկել բոլոր այն մարդկանց, ովքեր իրենցից հնարավոր ամեն ինչ կարողանում են այս օրերին անել, դա ոչինչ չի տալու, մենք էլ շարունակել ենք դրանց բանի տեղ չդնել, շարունակել մեր ճանապարհը։ Մենք մեր ժողովրդի առջև, մեր հայրենիքի առջև ունենք պարտավորություն, պարտավոր ենք այս գործը հասցնել իր ավարտին, իսկ ստեղ միասնությունը ու հավաքականը ուժը շատ կարևոր է։ Շնորհակալություն։ Հենց հիմա մեր խմբակցունից 4 պատգամավոր գտնում է ճապարին, կարծեմ արդեն հասել են կամ կհասնեն, որովհետև մի քանի ժամ առաջ դուրս են եկել դեպի Արցախ։ Պարզ է, ճանապարհը փակված է, բայց կան քաղաքացիներ ճանապարհին գտնվող, որ կայցել են քաղաքացիներին, տեղում իրավիճակին կծանոթնան, հավանաբար տեղից նաև ելույթներ այդ հայտարարություններ կտեղեկացնեն ձեզ, ինչ է կատարվում։ Նաև այս տեղեկություն տարածվել, որ բրիտանական այն կազմակերպությունը, որին Իլհամ Ալիևը խոստացել էր այդ հանքեր Արցախում գտնվող շահագործման հանձնել, այսօր հայտարարել են, որ պատրաստվում է միջազգային դատարան դիմել, այսինքն չգիտեն հսակ իրենց անունից կդիմեն, թե ադրբեջանի իշխանությունների անունից։ Սենարի ինչպես է պատկանում։ Ես նպատակը նաև, որ աշխարհին փորձեն ցույց տալ, որ Արցախը Ադրբեջանը, Արցախի ընդերքը Ադրբեջանի հարստությունը, եւ դրա շուրջ կառուցեն ու հիմնավորանային քաղաքականությունը ու իրականացնեն։ Բնականաբար այս ամեն ինչը կեղծիք է, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը որևէ կերպ կասկածի տակ դնել հնարավոր չէ, իսկ որ Արցախը պատմական հայրենի տարածք է, դա կարծում եմ այնքան ակնհայտ փաստ է, որ Ադրբեջանի հետ կեղծ տեղեկություններով երբևէ չի կարող դա երկել։ Դե, տեսեք, այդ սպառնալիքները կա ու շարունակելու են, բայց պետք չէ սպառնալիքներին տեղի տալ եւ դրանցով վախեցնել սեփական ժողովրդին։ Եթե մենք լինենք միասնական, հասկանանք ինչ է կատարվում իրականում, ոգի կանենք, ձեզ վստահեցնում եմ, որ բոլորի խաղաթղթերը խառնվելու են։ Մենք ավելի ծանր իրավիճակներից կարողացել ենք դուրս գալ։ Բոլոր այն սրիկաները, ովքեր պատասխանում են Ադրբեջանի ու այսօրվա իշխանության օրակարգը, դրանց դեպի պետք է պատրել, հանրությանը պետք է ներկայացնել, կազմակերպել, անցնել գործ։ Շնորհակալ եմ։ Տարբեր, այսինքն բնականաբար շարունակվել են։ Չեն բացառում։